Եկեղեցու եւ սրբերի ուսուցումը շատ մեծ տեղ է տալիս քահանայի կոչմանը, նկարագրելու այն եւ հասկացնելու բոլոր մարդկանց, թե ինչ է իրենից ներկայացնում քահանայական ոցման կոչումը։ Աշխարականը մեղք է գործում եւ ապաշխարելով վերականգնում է շնորհքի, բայց հոգեվորականը, երբ գործում է մահացու մեղք, նա այլևս երբեք չի վերականգնում շնորհքի։ Գրում է Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը իր անկատար գործ աշխատությունում։ Իսկ Սուրբ Թոմաս Ակվինասին նշում է, որ մեղավոր քահանայի մեղքը Լուցիֆերի մեղքն է, որ նրան վայր է գլորում երկնքից դեպի դժոխքի խորքը։ Քահանայական կոչումը Աստծուց է, եւ շատ սրբեր վախեցել են ընդունել քահանայական ոճում, քանզի գիտակցում էին դրա պատասխանատվությունը։ Սուրբ Ֆրանցիսկ Ասիզին վանական էր, եւ Աստված իրեն տեսիլով ցույց տվեց, թե ինչպիսին պիտի լինի քահանայի հոգին, համեմատելով այն մաքուր եւ վճիտ ջրի հետ։ Սուրբ Ֆրանցիսկ այնքան վախեցավ, որ հրաժարվեց ձեռնադրել քահանա, քանզի հասկացավ, որ անգամ մի փոքր մեղանչումը նրան կարող է դատապարտել դժոխքի։ Նույնքերպ քահանայի օծումից խուսափելու համար Սուրբ Եփրեմը ձևացրեց իրեն իբրև խելագար, Սուրբ Մարկոսը կտրեց իր բութմատը, Սուրբ Ամոնիոսը կտրեց իր կարժները եւ քիթը, եւ երբ ժողովուրդը եկավ եւ շրջապատեց իր տունը, պահանջելով նրան ընդունել քահանայություն, քանզի նա հայտնի էր իր հրաշներով եւ բարեգործություններով, այս սուրբը դանակը ձեռքին դուրս եկավ եւ սպառնաց կտրել նաեւ իր լեզուն, եթե իրեն հանգիստ չթողնեն։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը մեկնում է այս գլուխը, երբ վատ հոգևորականին երկերգոցում համեմատում է չնչին աղվեսների հետ, այսինքն թե վատ քահանան ոչ թե առյուծ է կամ վագր է, այլ նա աղվես է, քանզի աղվեսի դունչով քանդում է բույսի արմատը, որը չորանում է բույսը։ Հենց այդպես անում է վատ քահանան, ով սրբության ուղտերը խախտում է եւ իր սրբության օրինակ չի դառնում իր հոտի համար։ Այս պատճառով քահանայական ուծումը եկեղեցում ուղեկցվում է 3 ուղտերով. աղքատության, որով հոգևորականը պարտավորվում է ապրել աղքատության մեջ, հնազանդության, որով հոգևորականը պարտավորվում է հնազանդվել եկեղեցու առաքելական օրենքներին, եւ գթազրդության ուխտը, որով նա պարտավորվում է ծաղրել ժողովրդին։ Ըստ այդմ կա հոգևորականի տարբեր միապետական աստիճան։ Ասենք արևելյան եկեղեցում քահանան ամուսնացյալ է եւ կատարում է ծես։ Կուսակրոն հոգևորականը վարդապետ է եւ սովորեցնում է հավատքը, եւ նա մնում է մարմնով կույս, քանզի հենց այդպիսիններն են հասնում կատարյալ իմաստության, եւ այդպիսիներին սրբերը, ինչպես Սուրբ Բեռնարդը, Սուրբ Ամբրոզը անվանում են հրեշտակ մարդկային մարմնով։ Սուրբ Օգոստինոսը կուսակրոնությունը համարում է բոլոր առաքինությունների ամենագլխավորը, եւ կուսակրոն մարդը, ով մաքուր աչքերով է, մտքով է եւ հոգով է, Սուրբ Օգոստինոսը համարում է այս ամենադաժան պայքարը, երբ մարդը տանում է կուսակրոն լինելու համար։ Ահա ինչու Սուրբ Ջերոմը իր նամակի մեջ ուղղված Նեպոթիոնոսին հորդորում է նրան երբեք կնոջ հետ մենակ չլինել։ Իսկ Սուրբ Իզիդորը խորհուրդ է տալիս կանանցից խոստովանություն վերցնելիս, որպեսզի քահանան երբեք չշփվի նրա հետ կամ նրա աչքերի մեջ չնայի կնոջ, այլ պահել իր հայացքը խոնար եւ իսկույն հեռանալ կնոջից խոստովանությունից հետո կամ խորհրդատուի առաքելությունը կատարելուց հետո։ Ուշագրով է այս մի քահանայի պատմությունը, որի մասին պատմում է Սուրբ Գրիգորի Պապա։ Նրա անունը Օրսինուս էր, և ձեռնադրված քահանա լինելով նա ամուսնացյալ էր և պայմանավորվում է իր կնոջ հետ
բաժանվել կնոջից եւ ապրել կուսակրոնության մեջ։ Մահվան պահին, երբ կինը մոտենում է նրա դեմքին, տեսնելու արդյոք շնչում է օրսինուսը թե ոչ, հանկարծ այս մահամերձ քահանան բացում է իր աչքերը եւ շատ խիստ տոնով ասում. «Հեռացիր ինձնից, այգին, դեռ մեռած չեմ եւ դեռ իմ մարմնի մեջ կայծ կա, որ կարող է երկուսս էլ վառել»։ Դեպի դժոխք։ Ահա այսպես սիրելիներս, ուրեմն քահանայի սրբությունը շատ կարևոր է, եւ այն քահանան, որը խախտում է այս աստվածային դրույթները, որը եկեղեցին սահմանել է, կամաց-կամաց ընկալվում է մեղքի մեջ, ուրեմն գաղձության մեջ, եւ ապա զրկվում է շնորհքից։ Սուրբ Օգոստինոսը նշում է նաեւ, որ շան հաճոցը ավելի հաճելի է Աստծո ականջին, քան վատ եկեղեցականի աղոթքները։ Ընդ որում նա նաև նշում է երկու տեսակի աղոթք, երբ աղոթում են մարմնով եւ երբ աղոթում են հոգով։ Մարմնով արված աղոթքը ոչ մի արժեք չունի Աստծո առաջ։ Այդպիսիները ապրում են մեղքի մեջ եւ երբեք չեն կարողանում վեր կանգնել մեղքից։ Աղոթքը պետք է բխի հոգուց ու սրտից, որպեսզի Աստված լսի այն, սուրբ ապրելու մտադրությամբ եւ հաստատակամությամբ։ Ուրեմն աղոթքը պետք է լինի, կապված լինի մեր հոգու կամքի հետ, սուրբ ապրելու մտադրությամբ եւ հաստատակամությամբ։ Lubricum in tenebris, բացականչում է Սուրբ Ջերոմը, քայլում ենք մթության մեջ սայթակելի ճանապարով, շնակում է սուրբ լինելը հեշտ չէ։ Սուրբ Բեռնարդ Սիենան պատմում է, որ ճանաչում է մի բանական եղբոր, ով 40 տարի կուսակրոնության ու սրբության մեջ ապրելուց հետո, երբ լսեց սեռական բնույթի մի ռեպլիկ, ինքը վերածվեց դևի եւ տրվեց ձեռնաշարժության դիվական ախտին ու սրբապղծությանը։ Եզեկել Մարգարեն նշում է, որ մարմնական սրբապղծությունը պատճառ է ծուլության եւ ֆիզիկական աշխատանքի բացակայության։ Նայեցեք Սոդոմի սրբապղծություններին, ասում է նա, որը պատճառ է նրանց տղամարդկանց եւ կանանց անգործության։ Սուրբ Իզիդորը ասում է, որ միայն ֆիզիկական ծանր աշխատանքն է, որ մարդուն ձերբազատում է սեռական կրքերի մեղքերից։ Սուրբ Բոնավանտյուրը ասում է, որ օրնի բուն աշխատող մարդը փորձվում է մեկ դևից, եւ ծուլու անբանը, սակայն հազարավոր դևերից։ Սուրբ Բեռնարդը ասում է, Քրիստոսին սիրել պետք է սովորել հենց իրենից, Քրիստոսից, որն է անմնացորդ նվիրվել Քրիստոսին, ինչպես նա անմնացորդ նվիրվեց մեզ։ Եվ եթե առաջընթաց չես ապահովում հավատքիդ մեջ, ասում է Սուր Բեռնարդը, ապահովում ես ետընթաց։ Եվ նա, ով գետ անցնելու համար կամուրջ չի կառուցում, քաշվում է հոսանքից ու կորչում, ասում է Սուր Գրիգորի Պապա։ Մի խոսքով, հավատքի մեջ առաջ են գնում, երբ ցանկանում ենք սուրբ լինել, անմնացորդ։ Ավելացրու սուրբ լինելու ցանկությունդ, վարվիր այդ ցանկությամբ, ասում է Սուրբ Օգոստինոսը, եւ մնացյալը Աստված կիրականացնի։